Համբարձումյանին ծափողջուններով են ճանապարհում։ Էության տեսանյութի հետազոտություն, պետք է տեղի ունենա, որը այս պայմաններում չէին կարող իրականացնել։ Ինչ պետք է տեղի ունենա ձեր կարծիքով այդ տեսանյութը հետազոտելուց հետո, դա որքանով կարող է օգնել գործին։ Տեսեք, խոսքը վերաբերվում է այն տեսակրությանը, որը կարծում եմ բոլորիս քաչ հայտնի է, բոլորիդ քաչ հայտնի է ավելի ճիշտ, այսինքն այն տեսակրությանը, որի արտացոլմամբ հենց երևում է ամբողջ դեպքը, այսինքն մի հատվածում տուժողներին ծեծի են ենթարկում անհայտ անձինք եւ Դավիթ Համբարձումյանը տուժողներից բավականին մեծ հեռավորության վրա գտնվում է, որևէ մեկին չի հարվածում, որևէ մեկին չի հայոյում, իր մոտ զենք չկա առհասարակ եւ հակառակը փորձում է հասկանալ ինչ իրավիճակ է եւ հանդարտեցնել իրավիճակը։ Խոսքը այդ տեսակրության մասին է։ Եվ ինչու ենք մենք միջնորդել, որպեսզի այն վերաքննիչ քրեական դատարանում հետազոտվի։ Տեսեք, այդ ապացույցը հետազոտվել է նաեւ Առաջին Ատյանի դատարանում եւ Առաջին Ատյանի դատարանում հետազոտվել է դատավճռում Դատավոր Չիչոյանը ընդհանրապես չի անդրադարձել այդ տեսագրությանը, բացառապես այն հանգամանքի, որ նշել է նաև տեսագրությամբ է հիմնավորվում Դավիթ Համբարձումյանի մեղավորությունը իրեն մեղսագրված արարքի կատարման մեջ։ Այն պայմաններում, որ այդ ապացույցը լիարժեք արդարացնող ապացույց է եւ հետեւաբար կա նման օրենսդրական հնարավորություն, որպեսզի մենք վերաքննիչ դատարանին, վերաքննիչ բողոքով կամ բողոքին կինց խնդրենք կրկին հետազոտել այդ ապացույցը համապատասխան հիմնավորումներով իհարկե, որը ինչպես տեսնում եք, վերաքննիչ դատարանը բավարարեց արձանագրելով, որ այդ տեսագրության հետազոտումը կարող է առանցքային նշանակություն ունենալ գործի ելքի համար, այսինքն մեր բողոքի քննության արդյունքում կայացվելիք որոշման համար եւ բավարարեց պարզապես նկատի ունենալով այն հանգամանքը, որ հոսանքազրկված էր դատարանի շենքը, այս բային զուտ տեխնիկական հնարավորություն չկար տեսագրությունը հետազոտելու։ Եվ օգտվելով առիթից մի անդրադարձ եմ ցանկանում կատարել։ Ինչպես տեսակ, այսօր նաև հանրային մեղադրողը անդրադարձավ մեր կողմից ներկայացված վերաքննիչ բողոքին եւ այդ կապակցությամբ բացատրություններ ներկայացրեց։ Ըստ էության հանրային մեղադրողը կամ գործը շփոթում է այլ գործի հետ, կամ ուշադիր չի եղել նախորդ դատական նիստերին, երբ որ մենք ներկայացնում էինք մեր բողոքի վերաբերյալ բացատրությունները, ասեմ ինչու։ Եթե նկատեցիք, հանրային մեղադրողը նշեց հետևյալը, իբրև պաշտպանական կողմը վերաքննիչ բողոք է ներկայացրել նաև այն հիմքով, որ համացանցից ստացված տեսանյութի հետ կապված թույլատրելիության խնդիր են առաջացրել եւ անթույլատրելի ճանաչելու հետ կապված ըստ էության որպես այդպեսին դիրքորոշում ենք հայտնել, որ այդ ապացույցը տեսագրությունը պետք է ճանաչվեր անթույլատրելի։ Նման բան մեր վերաքննիչ բողոքում չկա։ Առաջին Ատյանի դատարանում եւս նման միջնորդություն չի ներկայացվել եւ ինչու եմ ասում, որ հանրային մեղադրողը կամ շփոթում է այլ գործի հետ կամ ուշադիր չի լսել մեզ, որովհետեւ դա հենց այն ապացույցն է, որը պաշտպանական կողմը եւ Առաջին Ատյանի դատարանում եւ վերաքննիչ դատարանում այսպես աղաղակում է, ասում է հեսա տեսեք ապացույցը, տեսեք օբյեկտիվ ապացույցը, տեսագրությունը Դավիթ Համբարձումյանը անմեղ է։ Հետեւաբար մենք ինչպես կարող էինք այդ ապացույցը անթույլատրելի ճանաչելու վերաբերյալ ինչ-որ դիրքորոշում ներկայացնել վերաքննիչ բողոք։ Ապօրինի թե անթույլատրելիության հետ կապված դիրքորոշում բացատրություն այդպես ներկայացրեց հանրային մեղադրողը, ինչպես իբրև նման դիրքորոշում ենք մենք վերաքննիչ բողոքում ներկայացրել եւ Վճռաբեկ դատանի նախադեպային որոշումներից մեկը վերջերս կայացված հրապարակեց, որ համացանցից ստացված եւ առհասարակ համացանցից ներբեռնված տեսագրությունը եւս թույլատրելիության հետ կապված այդ հանգամանքով զուտ պայմանավորված որ համացանցից է ներբեռնվել, խնդիր չկա, բայց մենք առհասարակ նման խնդիր չենք բարձրաձայնել եւ հակառակ նորից եմ կրկնում եւ Առաջին Ատյանի դատարանում եւ վերաքննիչ դատարանում պաշտպանական կողմն է աղաղակում եւ ասում դա մեր սրտի ապացույցն է, այսպես թույլ տվեք մեկնաբան եմ, հա, դա արդարացնող ապացույց է Դավիթ Համբարձումյանի մեղսագրված արարքում իրեն արդարացնող բացառիկ օբյեկտիվ ապացույց է։ Վարույթն իրականացնող մարմնին երկրից դուրս գալու վերաբերյալ չտեղեկացնելու հետ կապված կարծես, հա, խոսեց մեղադրողը, այս առումով ինչ կարող եք ասել, որովհետև հենց մենք հիշում ենք, որ Դավիթ Համբարձումյանը չնայած երկրում չէր, բայց միանգամից հանդես եկավ հայտարարությամբ եւ վերադարձավ իր նշված ժամկետում։ Այո, տեսեք, հենց այդ մասով է Դավիթ Համբարձումյանի մասով
դատավճռի դեմ բողոքը հանրային մեղադրողի վերաբերվում է հենց դրան, փաստական հիմքը դա է, իբրև Դավիթ Համբարձումյանը ունեցել է պարտականություն վարորդականացնող մարմին հանդես եկող առաջնահերթանի դատարանին տեղեկացնելու իր գտնվելու նոր վայրի եւ հաղորդակցման միջոցների վերաբերյալ, ինչը չի կատարել, հետեւաբար Դավիթ Համբարձումյանը թաքնվել է քննությունից եւ ըստ էության բողոքով միջնորդել է, որպեսզի 5 միլիոն դրամ գրավը դառնա պետության եկամուտ։ Սա դատախազի բողոքի պահանջը եւ փաստական հիմքն ու հիմնավորումն է։ Այդ մասով մենք նախորդ դատական նիստին ենք ներկայացրել արդեն հանրային մեղադրողի կողմից ներկայացված վերաքննիչ բողոքի վերաբերյալ մեր պատասխանը, բացատրությունը եւ հստակ հիմնավորել ենք, որ պետության եկամուտ առհասարակ գրավը կարող է դառնալ այն դեպքում, երբ որ անձը պարբերաբար չի ներկայացել վարույթին, թաքնվել է քննությունից կամ խոչընդոտել է քննությանը։ Հիմա այս դեպքում ոչ մեկը ոչ էլ մյուսը հանրային մեղադրողը բացառապես չի հիմնավորում եւ մեխանիկական վերլուծություն է կատարում, ասում է, այ գիտեք, չի տեղեկացրել, մեկն էլ է։ Նախ նշեմ, որ տեղեկացրել է եւ պարոն Համբարձումյանը մի քանի անգամ է այդ 7 տարիների ընթացքում բացակայել հանրապետությունից եւ երբեւե նման խնդիր, այսպես ասած, չի առաջացել, առաջնահերթանի դատանը երբեւե չի արձանագրել, որ Դավիթ Համբարձումյանը ինչ որ դատական նիստի թաքնվել է եւ չի ներկայացել։ Եւ թերևս ամենակարևորը, Դավիթ Համբարձումյանը ոչ թե չի ներկայացել գործի քննության հետ կապված ըստ էության քննության հետ կապված դատական նիստի, այլ ընդհանրապես դատավճռի հրապարակմանը։ Իսկ դուք հարգելի լրագրողներ, կարծում եմ դուք էլ շատ լավ գիտեք, որ դատավճռի հրապարակմանը ներկա լինելը առհասարակ դա անձի իրավունքն է, պարտականությունը չէ։ Եվ ի վերջո Դավիթ Համբարձումյանը անմիջապես տեղեկանալով 6 տարի 3 ամիս ժամկետով դատապարտվելու վերաբերյալ անմիջապես եւ հայտարարությամբ հանդես եկավ եւ Ռուսաստանի Դաշնությունից անձը հասավ Հայաստանի Հանրապետություն ընդամենը հաշված օրերի ընթացքում։ Հիմա ինչպես է հանրային մեղադրողը փորձում հիմնավորել, որ Դավիթ Համբարձումյանը թաքնվել է, ինչի՞ց է թաքնվել։ Դավիթ Համբարձումյանը այստեղ է։ Եվ դատավճիռը հրապարակվելուց ընդամենը մի քանի օր հետո արդեն Հայաստանի Հանրապետությունում է եղել։ Ի տարբերություն շատ շատերի, ովքեր գտնվում են հետախուզման մեջ։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ,